Инна раз вохтун болори яс кысмын нор блог батменак чем ахлисетэм поздоровайся с солнышком. Урема инч ан карум менк хусом дук лав ек зэрмут аме бан каркина яс инч асэр ми покер лав ек мыскун фонц тэстэм ек ут гайс хэтэм эс ор анцкаснэло урема менк екел энк джунгл артурис узумэ ми ерку бан верцэнэм да солнышко что-то возьмем диадец ми ерку бан шат бан че инк эспес асад спортайн костюм айли узу у эспес асад кыз боснэн кышырджэн дэ цуф кытам эсэк артэн зартарэлэн зартарантэрэм яны կկիսվեմ ձեզ հետ և իհարկե այսպես մի երկու խանութները վեր կանցնենք, դեմ իսկումը սպասվում է մեզ ու ձեզ հետաքրքիր ու հագեցած վլոգ շոպինգ, վլոգ դեյջ, դուք մնացեք մեծ հետ, իսկ ես ձեզ մաղթում եմ գեղեցիկը հիանալի օր, շարունակիք մնալ ինձ հետ, գնացինք։Ժողովուրդ ջան, ուրեմն մի երկու խանութ մտանք, այսպես ասած, բայց Արտուրիս չափսի ոչինչ չքթանք, եթե անկեղծ լինեմ։ Հիմա ինչ ենք անում, հիմա գնում ենք այստեղ մենք ունենք սպորտային հագուստ, հագուստի խանութ, այս սա։ Մնալ է այստեղ մտնենք, տեսնենք այստեղ իրա չափսի ինչ որ բան կքթնենք, բայց հուսամ կքթնեմ, գնացինք։ Ուրեմն ժողովուրդ նայեք զարդարանքները, այստեղ վերևից մի փոքր է երևում, ուզեցի ձեզ հետ կիսվեմ։ Այստեղ էլ ներքևի հատվածում էլ մեր սահադաշտն է։ Այստեղ ձեզ սենց այսպես հյուստամ, նայեք, մենք հիմա վերևում ենք ու այսպես երևում սահադաշտը, տեսեք աշխատում արդեն, իմ Արտուրը այդքան էլ չի սիրում, այն հետևի մասում էլ արդեն մեր ջումբոյի տոնա ծառնա։ Հիմա ինչ ենք անում, Արտուրիս հետ էլի մի երկու խանութ մտնենք, իմ սիրելիներ, իրա չափս անգամ դժվար է, չի լինում առհասարակ, որովհետև բոյով է ու մենք խնդիրներ ունենք միշտ։ Հիմա այ մտնենք այս խանութը ևս ու էլի ես ձեզ հետ եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն մենք վերցրեցինք Արտուրիս համար բլուզ, այսպես կապիշոն կայով, սև սովորական տան անպայման դեսերտոկիցվեմ, հիմա մտնում ենք այն այնտեղ սպորտ զոնա մի հատ էլի մտնենք, այնտեղից էլ տավատենք տեսել, վերցնենք ու շարժվենք սնվելու, որովհետև Արտուրը սովածացել է, քաղցած է, գնանք նրան կսնվենք, հիմա սպորտ զոնան տեսնենք ինչ ենք վերցնում, ինքը այստեղ տաբատ է տեսել, սև գույն, սովորական, ես այն հետևից գալիս է ու տեսնենք իրա չափսին, որ բոյով ժողովուրդ ջան, այնքան դժվար է, միշտ կարճ է լինում, էլ տեսեք ինչ սիրուն գեղեցիկ տեսականի է։ Ահա ժողովուրդ ջան, սա է տեսել, տեսեք զեղջով 18-ից իջել է 12:59-ը, սովորական սև այսպիսի գրվածքով, հիմա տեսնենք, վերցնենք երևի թե։ Ջան, ուրեմն տապատն էլ վերցրեցինք, երկուսն էլ սև գույն, իմ բալիկը սև գույն ա նախընտրում, Արտուրը։ Հիմա ուր են գնում, Սոլնուշկի կուտա իդյոմ, KFC կուշեց։ Հա, հիմա գնում են KFC, հեսա KFC-ն էս շարքում ա, Արտուրը տեսեք ինչքան լիքը մարդ կա, քաղցած ա, հիմա մի բան կվերցնենք, գնացինք։ Սիրելներ, չգիտեմ ձայնս կլսեք թե չէ, սա իմ Արտուրիս բոքսն է, ուրեմն վերցրել ենք Բուրգեր Կինգից, չուզեց KFC, Բուրգեր Կինգ ուզեց, դե իր համար մեկ է, տարբերություն չկա, ուրեմն այստեղ ո՞ր տեսնում եք, կարտոֆիլն է, բուրգեր և կոկակոլա։ Всё, солнышко, приятного аппетита. Всё, давай. Ժողովուրդ ջան, ուրեմն ես այնքան հոգնած եի, որ չեք պատկերացնի, սուրճը խմել եմ առանց ձեզ, անգամ մոռացա, որ պետք է հեռախոսը միացնեմ, այնպեսի հոգնած եմ, որովհետև այնքան եմ մայրու որդին քայլել, մինչև իր ուզած բաները կարողացանք վերցնել, եղավ վերցրեցի, ոնց դեզակ տանը անպայման դեսերտը կիսվեմ, հիմա Արտուրը դեռ սնվում է, ես էլ ուզեցի ձեզ մի փոքր զրուցեմ, սուրճն էլ առանց ձեզ եմ խմել, ոչինչ, հուսամից կներեք, որովհետև շատ հոգնած եմ ու ջունգոն էլ մեր մոտ շատ արդեն գեղեցկացրել են, մի որոշ բան ես համար նկարել էի,
պարզապես որ լուսան որ դուքել է, ուզում եմ տեսնենք մեր այստեղի գեղեցկությունը։ Հիմա ինչ ենք անում, երևի մի փոքր այսպես ասած կհանգստանան, կքայլեն ու կբացանան տուն, դրանան դեռ։ Ուրեմն, ես ու Արտուրս արդեն տուն ենք գնում ու չեք պատկերացնի ինչ լավա, որ այսպես ասած ամանորի շունչ է արդեն մեր մոտ ամենտեղ Ջումբոյում ու Պորտուգալիայի համար այս նորմալ է, որովհետև իրանք շատ շուտ, համարյա երկամի շուտ սկսում են այսպես ասած զարդարանքներով զբաղվել, դե որը որ մեզ համար մի փոքր հայերիս համար այդքան էլ տենց չի, որովհետև մեկը ես, եթե ես այդ անկեղծ լինեմ, ոչինչ չեմ արել ու տանը չեմ էլ դեռ զարդարել եւ անգամ դեռ տոնածառը չեմ ասինքը զարդարել ու դրել, որովհետև չգիտեմ, ես նախ մենք նախ ուսոտ ենք անում իմ սիրելին հետ ուշ այսպես ասած ու հետո իմ Արտուրը այդ տարիքից անցել է, հեսա Արտուրս ինքը այդ տարիքից անցել է, ինքը տենց չի սիրում, որ ասենք չգիտեմ տոնածառ կամ ինչ-որ տուն այսպես ասած զարդարական, բայց դեռ չգիտեմ ոնց կլինի, իհարկե առանց ես ոչինչ չենք անի, անկանենք միասին, եթե ես այսինքն տոնածառը լինի դնեմ եւ զարդարեմ, միանշանակ ես հետ եմ անելու, բայց դեռ ոչինչ չենք արել ու դեռ չգիտեմ մենք ամանորը որտեղ ենք նշելու, տանը թե դրսում, գիտեք որ ես այդ մաքսիմալ անկեղծ եմ, մենք ամանորը երբեք տանը չենք նշում, այսինքն միշտ ու այստեղ ասեմ որ ամանորը ամսի, այսինքն ամանոր սուբտնուտ այդ ամեն ինչը կոչվում անատալ այստեղ իրանք անում են ամսի 25-ին։ Ու դե մենք եւս այստեղ ապրելով միանշանակ եւս 25-ին ենք անում, դե 31-ին արդեն մենք մեր ընտանիքով այսպես ասած գիշերը, իսկ 25-ին մենք տանը ոչինչ չենք անում, մենք հավաքվում ենք ինչ որ սրճարան, ռեստորան, չգիտեմ, ամուսնուս գոլեգաների, ինգեների հետ միասին, մեր ամենամտերիմների հետ, ու այդպես շատ ուրախ ու հետաքրքիր անց ենք կացնում, դիմավորում ենք անցը կացնում ամանորը։ Մենք վարձանանք տուն ու ես էլի անպայման կմիանամ, այնտեղ մնացեք մեզ հետ, էլի կհանդիպենք։ Ժողովուրդս, տեսեք, մեր կենտրոնում ենք ամուսնուս հետ միասին, դուրս ենք եկել ու գործեր ունենք, վերջացրեցինք ու հիմա զբոսնում ենք, չեք պատկերացնի եղանակը ինչքան հիանալի լավ եղանակա ու ուզում եի ձեզ հետ կիսվել զարդարանքով, նայեք տեսեք թե ինչ գեղեցիկ մեր մոտ զարդարել են, դե կենտրոնը միշտ է սենց ա լինում, ասենք մեր մոտ այդքան գեղեցիկ չեն զարդարում, ինչքան որ կենտրոնն է զարդարում, տեսեք էս աստղերով գեղեցիկ։ Իսկ այն դիմաց նայեք, տեսեք այն կարմիր, այնտեղ նստարաններ են, այնտեղ նստած էին, որ մենք եկանք այսպես սիրուն, իսկ միջել որ անցնենք, այնտեղ արդեն ջուրն է, մի փոքր են կողմ գնում արդեն, օվկիանոսը սկսվում է, էլի այսպես կարելի ասել, բայց ոնց տեսում եք, այդտեղ շատ մարդաշատ չի, էլի երևի թե երեկոյա դրամա շատ այսպես մարդաշատ չի, հա այն կարմիրը, տեսեք այն էի ձեզ ուզում ցույց տամ, շատ սիրունը, տեսեք։ Ահա իմ սիրելիներ, հիմա գնանք դեպի տոնածառը, հես տեսեք, հեռվում տոնածառը երևում է, այստեղ էլ ուզում եի ձեզ մեր կանաչը ցույց տամ, նայեք ինչ կանաչա, ամուսինս ծիծաղեց, կանաչա, դե դեկտեմբեր ամիսն ենք, բայց մեր մոտ միշտ այսպես կանաչա, տեսեք, տրեցի չիսլո, դա դեկտեմբերի 3-ն է այսօր մեր մոտ ու նայեք տեսեք ինչ գեղեցկություն է, կանաչապատ իհեն է, այն էլ դիմացնեն, տեսպես լույսերով, այն էլ մեր տոնածառը,
այսպես ոչ փոքրիկ, ոչ մեծ, միջին այսպեսի գեղեցկության տոնածառ։ Ասա հյուրանոց, այն ծերը հյուրանոցի հենց դիմաց է այս տոնածառը։ Եվ ահ հյուրանոցը մեր այստեղ է, հյուրանոցի հենց դիմաց։ Այսպես գեղեցիկ։ Տեսնանք էլ այսպես բոսնում ենք ամուսիններով, Արտուրը մեզ հետ չի, մենք ամուսիններով ենք։ Բայց ժողովուրդ մեկ էլ ուզում էի ձեզ հետ կիսվեմ այս գեղեցկությունը, Սուրբ ծնունդին ընդառաջ, տեսեք արցանիկները, տեսեք ինչ սիրուն է, նայեք, հատուկ ձեզ համար եմ նկարում, տեսեք, այսպես պտը տեսնեմ, նայեք, ես հենց կենտրոնում է, այսպես գեղեցիկ, տես մեր մոտ միշտ լինում ամեն տարի Սուրբ ծնունդին ընդառաջ այսպես գեղեցկացնում են, այսպես արցանիկներով, չգիտեմ, շատ սիրուն է լինում։ Ժողովուրդս լավ հոգնեցին քայլելուց ամուսնուս հետ միասին ու դե նստել ենք սուրճ ենք վայելում, մեր սովորական սուրճը, առանց կաթի, ամենասովորականը, դե ես էլ իրան սուրճը բույսարով ամուսնուս իրավոտ միշտ ես ենց բարձր է ժողովուրդ ջան, այնպես որ մենք սուրճը վայելենք ու մի փոքր էլ կշրջեմ այստեղ, կշրջենք ու հետո արդեն կանցնենք մնացած գործերին, մնացեք ինձ հետ։ Ժողովուրդ ջան, ուրեմն ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, ուրեմն Արտուրից գնումներով ինչ են գնել, դե արդեն գիտեք, ասել է թե ինչ են գնել, տաբատ եւ բլուզ, այսպես ասած սպորտային հագուստ Արտուրից միասին համադրել է, ուրեմն տեսեք, սա տաբատն է, տեսեք սև գույն, շատ սովորական, ինքը այստեղ երկևի հատվածում դիզինը չկայով, ոնց տեսնում եք MK համարը, որովհետեւ ինքը բոյով է, ես էլ հազիվ ենք քթելի միջալոց, ու այսպես ներս ցույց տամ ձեզ, տեսեք ինքը շատ տաք է, այսպես ասած, նո տաքոտ է, էլի չնայած մեր մոտ այդքան էլ ոնց գիտեք ձմեր չկա, բայց համենայն դեպս որպեսի տաք լինի, ամենասովորական ինքը չի սիրում դեզ ինչ որ գրվածքներով, շատ տենց չգիտեմ էլի, սիրում է իհարկե, բայց ավելի շատ նախընտրում է այս տիպի, այսինքն հասարակ էլ է, այսպես առանց ոչ մի բանի, հիմա ես ձեզ գինը ցույց տամ, տեսեք գինը գրված է, շատ մաչելի ու ինձ թվում է հարմար գին, 12 եվրո 99 ցենտ, այսպես, սա տաբատը, հիմա նաև բլուզը ձեզ հետ կկիսվեմ, ցույց կտամ։ Ուրեմն, ահա, սա էլ բլուզը, բլուզը եւս ինքը համադրել է միասին, տեսեք եւս այսպես ռիզինը չկաներով, թևերի մասը եւ ներքևի մասը, այստեղ գրպանով, այսպես մեծ, այսպես գրպան չի կամեց, ինքը եւս հավանեց, ու այստեղ էլ այսպես վերև մասում էլ այսպես կապիշոն կայա, ինքը այսպես ավելի շատ նախաճում, տեսեք էլի սովորական հասարակ սև առանց ոչ մի այդպես ասած գրվածների, այսպես, չգիտեմ, ինքը շատ հավանես, ես եւս MK ռազմերն է, իրաճաշակով է, էլի, այսպես ասած, սա էլ բլուզը միասին համադրեց, միասին սազեց, այսպես ասած, հիմա գինը տեսեք, ուրեմն, գինն էլ արժեր այս սա 11 եվրո 99 ցենտ։ Շատ ինձ թվում է մաչելի հարմար գներ են, այսպես ասած, ամենօրյա հագնելու, ճիշտ է ինքը էլ ունի, բայց ես այսպես ինքը ուզեց, վերջ, սա էլ իմ Արտուրիս գնումները։ Ժողովուրդ ջան, այսօրվա կարելի այդպես ասել։ Թանկագիններս, եկեք էստեղ էլ ես ձեզ ասեմ ցտեսություն, բոլորիդ անսահման սիրում եմ, շնորհակալ եմ անչափ, որ ես ունեմ ձեզ ու որ դուք կաք, դե ինչ իմ հրաշքներ, դուք մնացեք խաղաղությամբ, իսկ մենք անպայման շատ շատով կհանդիպենք իմ հերթական վլոգներում, պակա պակա, չաո, պաչիկներ։